Բարև ձեզ, ես կարծ երկու հարց եմ ուզում անդրադառնալ, առաջինը երեք կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանի կողմից արված մի շարք հայտարարություններին, նախ դիմընտրությունների վերաբերյալ, ուզում եմ հիշեցնել, որ երեք արդեն մենք պատգամավորներով 1/5 համանդրությամբ նախատեսված, որի մեջ ներգրաված են Հայաստան Դաշինքի և Պատիվ Ունեմի պատգամավորները, արդեն դիմումը ներկայացրել ենք սահմանադրական դատարան, խոշորացման այն օրենսդրական փաթեթի սահմանադրականությունը վիճարկելու հարցով։ Ցավով ենք արձանագրում, որ Հանրապետության նախագահը հերթական անգամ չգտնվեց սահմանադրության իր լիազորությունների շրջանակում մեջ, ստորագրեց մեր գնահատման բարերևույթակա սահմանադրական այս օրենքը, և երեք, երբ որ Նիկոլ Փաշինյանը խոսում էր դիմընտրություններից, կազմակերպման և այլն, ակնհայտորեն այս խոշորացումը, որ ունի քաղաքական նպատակ, սեփական իշխանությունը էլ ավելի ամրապնդելու և բոլոր տարածքներում նաև քպեական իշխանություն հաստատելու մտադրությամբ, խոսում է այն մասին, որ այս մարդը չի էլ հետ կանգնում իր ապօրինի վարքագծից։ Երկրորդը այն ոճը, որ որտեգրել էր և կառավարության նիստում խոսում էր պատվաստումների մասին, և ըստ էության հրահանգավորում տվեց իրավապահ մարմիններին, ավելին պահանջեց, որպեսզի դատախազությունը քննչական մարմինները իրեն զեկուցեն։ Սա ոչ այլ ինչ է, քան իրավական տեսակետից լիազորությունների անցում կամ չարաշահում, առերևույթ հանցագործություն, որովհետև չի կարող գործադիր իշխանության ղեկավարը սահմանադրությամբ երաշխավորված գլխավոր դատախազից, քննչական մարմիններից, որոնց համար առաջնորդողը սահմանադրությունն և օրենքներն են, պահանջի զեկուցումներ և պահանջի կալանավորումներ ու ձերբակալություններ, եւս մեկ անգամ վերահաստատելով, որ ինչպես պարոն Օհանյանը ասեց, նաև մեր գործընկերները, որոնք անազատության մեջ են այսօր գտնվում, դա հստակ քաղաքական պատվերի կատարում է ենթադրում։ Ըստ այդմ, մենք գործ ունենք հերթական իրավական սանձարձակության և, որ ամենավատն է, դիկտատուրա հաստատելու հերթական փորձի հետ։ Ես այսքանով ավարտում եմ։